Օգոստոսին կմեկնարկեն Լաչինի միջանցքի այլընտրանքային ճանապարհի հայաստանյան հատվածի տեղ կորնի ձոր ավտոճանապարհի վերակառուցման աշխատանքները։ Այս մասին տեղեկացնում են Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարությունից։ Նախորդին Ազատություն ռադիոկայանը վկայակոչելով կորնի ձորի բնակիչներին հայտնել էր, որ գյուղացիները շուրջ 1 ամիս առաջ գյուղի դաշտերում նախագծող մասնագետների են նկատել։ Ադրբեջանը դեռևս տարեսկզբին էր սկսել Լաչինի այլընտրանքային ճանապարհի իր հատվածի կառուցման աշխատանքները։ Նշվում է, որ Ադրբեջանի կառուցած ճանապարհի երկարությունը 32 կիլոմետր է։ Հայկական կողմինը շատ ավելի կարճ է՝ Կորնիձորից մինչև Խորհրդային Հայաստան, Խորհրդային Ադրբեջան վարչական սահման։ Ադրբեջանական լրատվամիջոցների տեղեկություններով ադրբեջանական կողմին մնում է միայն ասֆալտապատել 4 կիլոմետր հատված։ Ավելի վաղ Ադրբեջանի պետական ավտոմոբիլային ճանապարհների գործակալության ղեկավար Սալեհ Մամեդովը հայտնել էր, որ ճանապարհը պատրաստ կլինի հուլիսին, սակայն ըստ ադրբեջանական մամուլի ճանապարհն ավելի ուշ պատրաստ կլինի։ Դեռևս բաց է մնում այն հարցը, թե երբ կշահագործվի ճանապարհը, հաշվի առնելով այն, որ հայկական կողմը նոր պետք է շինարարություն սկսի։ Բացի այդ, հայտնի չէ, թե Կորնիձորից դուրս եկող ճանապարհն ինչպես է հասնելու Ստեփանակերտ։ Ոչ պաշտոնական աղբյուրների համաձայն միայն հայտնի է, որ այդ ճանապարհն անցնելու է հին շենով։ Լրագրող Թաթուլ Հակոբյանի տեղեկություններով ադրբեջանական կողմը կառուցում է նաև հին շեն, մեծ շեն, Բերդաձորի խաչմերուկ հատվածը, որն ամբողջությամբ հայաբնակ է և գտնվում է Արցախի վերահսկողության տակ։ Հայտնի չէ, թե ինչու է հենց Ադրբեջանը կառուցում Արցախի վերահսկողության տակ գտնվող հատվածը, քանի որ ըստ տեղեկությունների Ադրբեջանի վերահսկողությունից դուրս գտնվող տարածքներով անցնող ճանապարհները պետք է կառուցեր Արցախյան կողմը։ Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը շաբաթներ առաջ խորհրդարանում ելույթի ժամանակ առանց փակագծեր բացելու հայտնել էր, որ նոր մայրուղու ընտրության հարցով քննարկումներին մասնակցել է նաև Ստեփանակերտը։ Ընտրությունը կատարվել է հաշվի առնելով անվտանգության հետ կապված որոշ հանգամանքներ։ Հարությունյանը նաև վստահեցրել էր, որ Լաչինի միջանցքի այլընտրանքային ճանապարհը շատ ավելի անվտանգ է լինելու։ 2020 թվականի նոյեմբերի 9-ի հայտարարության համաձայն Լեռնային Ղարաբաղի և Հայաստանի միջև կապն ապահովելու համար առաջիկա 3 տարիների ընթացքում պիտի հաստատվեր Լաչինի միջանցքի երկայնքով նոր երթուղու կառուցման նախագիծ, որից հետո այդ հատվածում պետք է տեղակայվի ռուսական խաղաղապահ զորակազմը երթուղու անվտանգությունն ապահովելու համար։